Հայաստանի արդյունահատության հիմքում ըստ էության պատժիչ փիլիսոփայությունը, սակայն այս դեպքում այդ կարելի կլիներ հասկանալ, եթե արդարադատությունը մեր երկրում չլիներ ընտրովի։ Հայաստանի Հանրապետությունում կա արդարադատության նկատմամբ շատ մեծ թերահավատ, այն փոփոխությունները, մակերեսային տեղաշարժերը համակարգում, որ տեղի են ունենում, իրականում ոչ թե հանգեցնում է համակարգի փոփոխությանը, համակարգում դրված բարքերի, մշակույթի վերացմանը, այլ մենք տեսնում ենք, որ շատ հաճախ դա ուղղակի անձանց փոփոխություն է, եթե տեղի ունենում ռեժիմի փոփոխություն, ենթադրում որ նաև դա պետք է հանգեցնի որոշակի, այսպես ասած, տարբեր պետական ինստիտուտներում եւ դրանց առանձին վերցրած ամբողջ պետական համակարգում համալիր նաև մշակույթի բարքերի փոփոխություն։ Մենք ուղղակի X անձանց փոխարինում ենք Y-ով։ Խոսեցիք համակարգի մասին, իհարկե համակարգը փոփոխության ենթակա է, բայց այդ համակարգը փոխում են մարդիկ, դիպուկ ավելի օրինակ, քան Կարեն Անդրեասյանի օրինակը չկային առումով, որ 2013-ին երբ նա մարդու իրավունքների պաշտպաններ եւ ներկայացրեց այն կոռուպցիոն սխեման, ըստ էության ինստիտուցիոնալացված երևի պետության մեջ, որը կար գործում էր, պարզ դատավորից մինչև գրեթե երկրի նախագահ, այսօր նա լինելով արդարադատության նախարար, ըստ էության փոփոխությունների առաջամարտիկ ըստ տրամաբանության, խոսում է, որ իր կաբինետում կախված է վարչապետի լուսանկարը, որին նայում է եւ հիշում պետք է ազնիվ եւ անաչառներ։ Մարդիկ, ովքեր այդ փոփոխությունների կարողները պետք է լինեն, մարդկանց խումբը, որպես իշխանություն եւ ստանձնած մեծ պատասխանություն ստանձած իշխանություն, ուշ, ի վիճակի չէ նույնիսկ այդ խմբի շրջանակում, խմբի անմիջական իրավասության ոլորտը, ասենք օրենսդիր կառավարություն, հա, գործադիր իշխանություն, օրենսդիր իշխանություն եւ գործադիրի մեջ արդեն կառավարություն, եթե դա տեղի չունենում իրենց մոտ, արդյոք փոխվել է կառավարության մեջ գործնական բարքերը, ոչ, ի՞նչ է հիմա օրենսդիր անում Հայաստանի Հանրապետությունը, մեծ հաշվով որևէ ձև վստահություն չի ներշնչում, որ մեզ լավ ապագա է սպասում, չէ՞։ Այն ցենզը, որ իջեցվել է տարիքային պահանջները, որոնք ներդրված են, մեծ հաշվով շատ մեծ հույս չի էլ տալիս, որ նման փոփոխություններով կադրային համալրվածությամբ մենք կարող ենք ապագայում ունենալ ավելի վստահելի եւ ավելի արդյունավետ գործող դատական համակարգ։ Դատավորների աշխատավարձը մեր երկրում թերևս ամենաբարձրերից մեկն է եւ հետաքրքիր է, որ կոռուպցիայի դեմ պայքարի որպես միջոց հատկապես դատավորների աշխատավարձերի բարձրացումն է դիտարկվում եւ ոչ, ասենք, ուսուցիչների, բժիշկների եւ այլ ոլորտի աշխատողների։ Այդ կոռուպցիան վերացնելու, ավելի արդյունավետ դարձնելու գրավականներից մեկը կարող է լինել, բայց ոչ միակ ձևն է, հա, ոչ միայն լուծումն է, ֆինանսական կայունություն եւ բարձր աշխատավարձեր տրամադրելը։ Մեր դատավորները իրականում այդքան էլ լավ վիճակում չեն։ Մի կողմից կա շատ մեծ բեռնից վրա, շատ մեծ պատասխանատվություն, անընդհատ հանրային եւ պետական ուշադրության, քննադատության, ուսումնասիրության ներքո են, բոլորի աչքերը սադարված են դատավորների վրա, բայց կարծես թե մենք ոչ ֆինանսական տեսանկյունից ենք այդ երաշխիքները տալիս, ոչ օրենսդրությունն է դեռևս լավ ամբողջ կարգավորումները դրա շրջափակել դատարանները եւ այլ, այսինքն այդ մեթոդով, այդ ձևով հնարավոր է ակնկալել լուրջ փոփոխություններ եւ նաեւ փոխվստահության մտնելով։ Միանգամից ասեմ, միանշանակ ոչ, դա հակաժողովրդական, հակաիրավական քայլ էր։ Արդյոք այս հասարակությունը ինքնին դեռևս պատրաստ է ազատվել կոռուպցիոն սխեմաներից։ Այն օրենքները, որոնք գործում են Հայաստանի Հանրապետությունում, երբեմն այնքան կապ չունեն իրականության հետ, միշտ եղել է օրենսդրության եւ պրակտիկայի անհամապատասխանելիություն։ Հիմա մենք տեսնում ենք ակտիվացում կարգապահական վարույթների, կարծես թե մեխանիզմը գործարկում է, բայց թե ինչպես, ինչ նպատակ հետապնդելով եւ դրա նաեւ հետևանքները ինչ են լինելու, շատ մտահոգիչ են դերևս գոնե այս պահին էլ, որքանով իշխանությունը առաջնահերթ կհամարի այս ոլորտում բարեփոխումներ իրականացնելու շարունակականությունը, եթե ըստ էության էգզիստենցիալ անվտանգության խնդիրն է առաջնային այսօր։ Երբ որ առավոտյան արթնանում ես եւ իմանում Սև լճի մոտ ճշնամին տեղավորվելը, մեծ հաշվով ոչինչ, ոչ էլ շարքային քաղաքացում կարող է այդքան այլևս չհետաքրքրել թե դատական համակարգը կամ օրինակ X մարմին ինչքան իրավունքի գերակայության, այսպես ասած, սկզբունքներով է գործում, որտեղ կա էգզիստենցիալ կոնկրետ անվտանգության խնդիր։
ինչքան կայացած եւ ուժեղ է լինում պետությունը, այնքան արտաքին մարտահրավերներին դիմագրավել է եւ սեփական շահը պահել է ավելի հեշտ է լինում։ Ճգնաժամ դեռևս չի նշանակում ամեն ինչի վերջ, դա կարող է նշանակել ընդհակառակը նոր հնարավորությունների եւ ինչ որ բան փորձելու այդ սթրեսային վիճակից նորովի դուրս գալու հնարավորություն եւ ճանապարհ։